Մի քանի օրից հնարավոր է օպերային հարակից տարածքում առաջին գծի հարող բոլոր սրճարաններն այլևս չլինեն։ Քաղաքապետարանն արդեն երկու շաբաթ ծանուցում է ուղարկել բոլոր սրճարանների տերերին, առաջարկելով դուրս գալ տարածքներից։ Փոխարենը այստեղ լինելու է կանաչապատ գոտի։ Դեմ և կողմ կարծիքներ, Թամանյանի նախագծած պուրակը հիմա ուզում են տեսնել շատերը, ոմանք վերհիշում են իրենց երիտասարդ տարիքի Երևանը Կարապի լճին հարող կանաչ գոտին, մյուսներն էլ հին Երևանի մասին միայն հիշողություններով են ապրում, նորն ավելի գեղեցիկ է, ասում են։ Կանաչ տարածքը կար, ճտանաչիշտ է։ Սենց ավելի սիրուն է, էլի։ Կարող է մի քանի կերպակ շատ մոտիկա տարածքին հերացնեմ, բայց կանաչապատել ինձ համար եսին, այդքան էլ ինձ համար հաճելի չի։ Ինչ որ արվում է, պետք է ինչ որ մի ճաշակով արվի, համեստ կերպով արվի։ Ամեն ինչ այնպես արվեց, որ ամբողջ տարածքը զարթվեց պաստորյա սուբյեկտների կողմից, մի հասարակ նստելու տեղ չկա։ Այգին էլ է, դուր գալիս սրճարանն էլ է պետ, նայա սրճարանը, դե չի խանգարում։ Այստեղ առաջ ծառներ կային, նստարանները դրած, մարդիկ լավ հանգստանում էին։ Այս լրի պետք է մաքրել ստեղից, ճիշտ է։ Թամայանը որ սա կառուցել է, չի կառուցել, որ ստեղ բանը սրճարան կառուցել իրենց քեֆի համար, ով ինչ ուզում անում։ Իհարկե սա տաճ բան։ Թամանյանը գծողն է Երևանին, աս բարձր դարասեր ամեն զարեր բայրը, ասաց որ ասի Երևանի թոքր է, շնչող թոքր է, թոք ա թոքը բահեն չվիրավորեն, աստծո։ Թո երկուսն էլ մի տեղում լինեն, սենց ավելի երևի գրավիչ կլինի, կարող է մարդիկ ուզենան նստեն սրճարան, կարող է ուզենան նստեն այգի էլ, սենց երկուսն էլ լինեն, լավ է։ Ձմեր պապի, դուք ինչ եք կարծում, ճիշտը որն է, այգին թե սրճարանը։ Մի ամբողջ տարի Ձմեր պապիկից ոչ մի ձայն ու ծպտուն, միայն տարեվերջին է նա խոսում ու երազանքները կատարում։ Երնեք թե այս նոր տարին տեղի տար բոլոր ցանկություններին, քաղաքացիներն ուզում են մի օր էլ այստեղով զբոսնելիս Թամանյանի Երևանը տեսնել։ Ուզեիք հաջորդ անգամ Երևան գալուց այստեղ արդեն այգիով զբոսնել։ Երանի։ Երազանքից իրականություն մեկ քայլ է, քաղաքապետարանն այդ ուղու վրա է, միայն թե սրճարանների սեփականատերերը որոշմանը դեմ են։ Ճիշտ է, տարածքը վարձակալությամբ է ու պայմանագրի կետերից մեկով քաղաքապետարանն իրավունք ունի մինչև պայմանագրի ժամկետի ավարտը հետ վերցնել տարածքը, սակայն վարձակալողները կարծես անակնկալի են եկել ու վարձակալի որոշումից դժգոհ են։ Ծանոթման մեջ կա, որ ցանկանում ենք հանդել այս օպերային հարակից սրճարանը, որով մենք ենք մտնում դրա մեջ ըստ պայդրությամբ։ Ինչի համար։ Օպերային հարող սրճարաններից մեկի մենեջերն ասում է, որոշմանը դեմ են, պատասխան նամակ են ուղարկել քաղաքապետարան։ Քանդման շեմին հայտնվել է իրենց սրճարանի մի մասը, մյուս հատվածը երկրորդ շարքն է զբաղեցնում, իսկ պայմանագրով էլ մասնակի վերադարձի մասին կետ չկա։ Լայերտն ասում է, սրճարանը փակելով նախ գործազրկություն է առաջանալու, հետո քաղաքապետարանի բյուջեն մի կլորի գումարով պակասելու է, և երրորդ կողմից էլ ազդելու է ներդրողների ու զբոսաշրջության վրա։ Սարյանի այգին վերցնենք, կոնսերվատորիայի այգին վերցնենք, օղակաձևի կեսը վերցնենք, որ անմխիթար վիճակում են գտնվում այդ այգիները։ Այսինքն կանաչ գոտու տարածքներ շատ կան, բայց բարելավված չեն։ Քանդենք սրանք էլ, եթե կհիշեք սրանից, չգիտեմ, 2000 թվականներին, որտեղ սրճարանները շատ քիչ էին այն ժամանակ, որ անցնում էիր գոզա հոտ էր գալիս, օպերայի այգուց, դա ողջունելի է։ Մենք ինչքանով կարանք հույս ունենանք, որ նույնը չի դառնալու այս քանդվելուց հետո։ Քաղաքապետարանն ասել է, հարկեղած դեպքում կարող են այս սրճարանատերերին այլ տարածք առաջարկել։ Լայերտն ասում է, իրենց հետ որևէ մեկը այդ թեմայով չի խոսել, հանդիպում ու քննարկում չի եղել։ Սրճարանատերերն ասում են, բողոքի ակցիաների առայժմ չեն պատրաստվում, սրճարանի դուրը բացելիս ելքի ճանապարհն են փնտրում։ Եվ չուսահատնեք ժողովուրդ ջան, որովհետև ելք կա Նիկոլ Փաշինյան 2017 թվականի ապրիլ 28-ին։ Այդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։